Երեք նամակ Բելայից հեռուստասերիալում Կլորը անընդհատ խաղում է Ագնեսի հոգու հետ։ Ավելի ճիշտ, նա ամեն բան անում է, որպեսզի ստիպի Ագնեսին իրեն խոստովանել, որ սիրում է։ Կլորն այնքան է խորանում, որ Ագնեսին ասում է, թե պատրաստվում է գնալ և ծանոթանալ իր աշխատակցուհու ծնողների հետ, որպեսզի հետագայում նրան ամուսնության առաջարկություն անի։ Ագնեսն էլ խառնվում է իրար ու հասկանում, որ սա վերջն է, հիմա կամ երբեք։ Ուստինա Ռուբենին ասում է, որ հերիք է, այլևս անհնար է դիմանալ, և պետք չէ գնալ ծանոթանալ այդ աղջկա ծնողների հետ։ Կլորը հարցնում է, թե ինչ է պատահել, որ Ագնեսը նման բան է ասում։ Նա էլ պատասխանում է, որ այս օրվան պետք է հասնեինք, որպեսզի ինքը հասկանար, որ սիրում է Կլորին։ Այստեղ, ինչպես ասում են, Կլորի փորում սկսում են թիթեռնիկները շարժվել, ու նա գիտակցում է, որ վերջապես հասավ իր նպատակին։ Բելան էլ, ինչպես միշտ, վերադառնալով Գոշի մոտից, ճանապարհներ է փնտրում Արթուրի հետ լինելու համար, իսկ Արթուրը կտրականապես նրա հետ կապի դուրս չի գալիս, սակայն այս անգամ գործը այլ է, Բելան հղի է, և դա ամեն բան փոխում է։ Ավելի ճիշտ, Բելան է այդպես կարծում, որ փոխում է, սակայն Արթուրը չկա ու չկա։ Ուստի Բելան ստիպված դիմում է Ռիպայի օգնությանը, գնում է նրա տուն և հուզվում, լացում, ասում է, որ ինքը շատ է սիրում Արթուրին, որ հիմա իրենց կապող ևս մեկ բան կա, իրենց երեխան, սակայն Արթուրը նույնիսկ դա հաշվի չի առնում։ Ուստի Բելան Ռիպային է փոխանցում ուլտրաձայնային հետազոտության լուսանկարը, որպեսզի նայել իր հերթին դա Արթուրին։ Բելան հիմա ահավոր վիճակում է, սակայն եկեք խոստովանենք, որ դրա մեղավորը միայն ինքն է։ Իսկ Գոշը Աբելի տանը մտնելով դերի մեջ խառնվում է իրար իրեն կորցնում։ Այդ խառնաշփոթին ներկա է և գեներալը, և ոստիկանությունը, և նրա հարազատ հայրը։ Ուստի Գոշը փորձում է իրեն հերոսի տեղ դնել և ինքնասպան լինել, ու ատրճանակով կրակել ինքն իր գլխին։ Խեղճ Արտոն քիչ է մնում խելագարվի, որդուն նման վիճակում տեսնելով։ Նա փորձում է խոսել Գոշի հետ, հանդարտեցնել նրան, հետ պահել ինքնասպան լինելու մտքից, սակայն չի ստացվում։ Գոշը կրակում է ու հենց այդ պահին վրա է հասնում գեներալը և փրկում նրա կյանքը։ Սակայն Գոշը այնուամենայնիվ վիրավորվում է ու հայտնվում հիվանդանոցում։ Մարիան ու Արտոն գնում են հիվանդանոց, և Մարիան, ինչպես միշտ, բոլոր դժբախտություններում մեղադրում է Մանասյանների ընտանիքին։ Արտոն էլ արդեն ստիպված անկեղծանում է ու պատմում, որ նշանը հիմա Գոշի պատճառով է բանտում նստած, որ իրականում Գոշն է կազմակերպել Ալինայի սպանությունը և մեղքը գցել նշանի վրա։ Մարիան զարմանքից ապշում է, սակայն կասկած չկա, որ հիմա էլ է արդարացնելու որդուն և ասելու, որ Բելան է դրդել Գոշին սպանել Ալինային։ Մի խոսքով, այս շիլաշփոթի մեջ մի լավ բան է տեղի ունենում։ Արթուրը գալիս է Բելայի մոտ և նրանք հանդիպում են, հուզվում ու գրկախառնվում։ Սակայն այս ամենը երկար չի տևելու, քանի որ շուտով Գոշը փախչելու է հիվանդանոցից և առևանգելու է Արթուրի ու Բելայի երեխային, փորձելու է սպանել նրան։ Ուստի Բելան ու Արթուրը դեռ պետք է բազմաթիվ խոչընդոտներ հաղթահարեն իրար հասնելու համար։ Հարգելի հետևորդներ, արդյոք կցանկանայիք, որ սերիալի վերջում Գոշը մահանար, թե նախ ընտրում եք, որ նա իր կյանքի մնացած տարիները անցկացնի բանտում։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։